Երկխոսություն գույներով Հայաստանի նկարիչների միությունում բացվել է նկարիչ Ռուբեն Կոստանդյանի անհատական ցուցահանդեսը։ Սյունեցի նկարիչը, որն արվեստասերներին առավել հայտնի է ՈՒԲԱԿ անվամբ, ցուցահանդեսներ է ունեցել Փարիզում, Մոսկվայում, Դուբայում։ Հայաստանում նրա աշխատանքներն առաջին անգամ ցուցադրվել են 1999 թվականին։ Այս ցուցահանդեսին ներկայացված են հեղինակի տարբեր տարիների գործերը։ Ես կարևորում եմ իմ նկարչության մեջ, ասենք, գույնը, առաջնային ինձ համար գույնն է։ Ինչպես ասենք, երաժշտության մեջ պարտադիր չէ, որ բառը։ Նույնն էլ ասենք նկարչությունը իր գույներով առաջնային եմ ես համարում։ Ցուցադրված գրաֆիկական ու գեղանկարչական աշխատանքների մեջ նկարիչը հետաքրքիր ընդհանրություն է գտել։ Ասում է, որ դա նկատել են նաև արտասահմանյան ցուցադրությունների ժամանակ։ Արվեստագետը խոստովանում է, որ առանց իր ծննդավայրի, Կապանի, ստեղծագործել չի ստացվում։ Ոգեշնչման հիմնական աղբյուրը հենց Կապանն է, ընդհանրապես դրսում, երբ ցուցադրվում էի, առաջարկություններ կային, որ ասենք մնայի ես այնտեղ, ասենք Ռուսաստանում թեկուզ, Մոսկվայում, բայց ես զգացի, որ անհնարին է, որովհետև իմ էներգիաս ես ստանում եմ իմ քաղաքից, Կապանից, և յուրաքանչյուր նկարիչ ունի իր չինտամանին, այսպես ասած։ Նկարիչ ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Դանիելյանը մանկուց հետևել է ՈՒԲԱԿ-ի ստեղծագործական ուղին։ Նշում է, նա շատերի համար է օրինակ եղել, թե որպես նկարիչ, թե որպես անհատ։ Վարպետը Սյունիքի ավելի ավագ սերունդի նկարիչներից է, և իր տեսակը և որպես նկարիչ, և որպես մարդ շատ օրինակելի է, և բոլոր երիտասարդ նկարիչները միշտ հետևել են իր աշխատանքներին, և ես այստեղ իր գույների մեջ տեսնում եմ նաև մեր Սյունիքը, մեր բնակությունը, մեր մոտեցումները, մեր գույները, որը որ շատ հաճելի է Երևանի կենտրոնում տեսնել Սյունյաց աշխարհ իրականում, այստեղ արտահայտված է նկարչի էմոցիաները, զգացողությունները, և շատ ֆանտաստիկ գունային համադրություններ ունի վարպետը։ Ռուբեն Կոստանդյանի երկխոսություն գույներով խորագրով ցուցահանդեսը բաց կլինի մինչև օգոստոսի 15-ը։ Ասպրամ Սարադիկյան, Արամ Հարությունյան, Լուրեր։